Ես վստահ եմ, որ դատավորները այս նախաձեռնության հետ կապ չունեն։ Մասնավոր դեպքերում, երբ որ դատական տուգանքը դատական օրենսգրքից դուրս եկավ, շատ դատավորներ փաստաբանների շնորհավորել են։ Ասել են, որ լավ էր, որ դուրս եկավ։ Այսինքն, վստահ եմ, որ դատավորների առաջարկը չէ այստեղ։ Սա մեկ, երկրորդ, որն է մոտիվացիան, եւ դուք պատկերացրեք կոնկրետ մի հարցի պատասխան, որ ես կուզենայի ինքս էլ իմանալ։ Հիմա պատկերացրեք, եթե դատական տուգանքի իրավակարգավորումը իրենք նախատեսել են ուժի մեջ մտնի 1 տարի հետո, ինչի է կառավարությունը այսօր հրատապ այս քաղաքացական դատավարության օրենսգրքի փաթեթի մեջ դա փորձում, կներեք, ուրիշ բառ չեմ կարող ասել, խցկել եւ անցկացնել ընդ որում այս տիպի խախտումներով։ Որն է նպատակը։ Ես վստահ եմ, որ այդ նպատակը Հայաստանի Հանրապետության շահերը չեն։ Ես վստահ եմ, որ այդ նպատակը արդարադատության շահերը չեն։ Այդ հարցը միգուցե ձեր մասնագիտական գործնության ժամանակ ուղեք նաև կառավարության ներկայացին, բոլոր դեպքում այդ հարցը բաց է։ Ինչու՞։ Ինչու՞ ժամանակ չտալ, նույնիսկ ես նշել եմ, որ ձևական քննարկում էլ չեն կազմակերպել։ Հա, օրինակ հրավիրային ասեն, համեցեք պաստաբաններ, քննարկենք։ Եվ ասեն, գիտեք ինչ, ձեզ հետ քննարկել ենք, իջում 2 անգամ, 3 անգամ, մենք մեր դիրքորոշումը չենք փոխել։ Նույնիսկ այդ ձևական քննարկումը չի արվել։ Եվ դրա համար է, որ մենք մտածում ենք, որ այստեղ կառավարությունը ուղղակի սկզբունքի հարց է սարքել։ Բայց արդյոք կարելի է սեփական ժողովրդի նկատմամբ սկզբունքի հարց դարձնել, սեփական ժողովրդին ընդ որում իր փաստաբանական համայնքին այսպես փորձել ճնշել։ Ես կարծում եմ, որ սա լավ բանի չի բերելու։